Արդեն ժամանակն է, հա, ես ձեզ ծանոթացնեմ այսօրվա մեր բանախոսը Տիկին Քրիստինեն է Սահակյան, նախ ողջունում եմ նորից բոլորիդ, բարի գալուս նորից Էդո Արմենիայի հարթակ, հերթական անգամ մենք հանդիպելու ենք եւ հերթական անգամ խոսելու ենք, այս անգամ խոսելու ենք աղբյուրների մասին եւ ավելի կոնկրետ դիտարկելու ենք լրատվությունը որպես այդպիսին աղբյուր ակադեմիական ազնվության հղումներին եւ այլն ենք անդրադառնալու։ Մեր այսօրվա հյուրը, մեր բանախոսը Քրիստինեն է Սահակյան, ով աշխատում է Շիրակացու ճեմարան միջազգային գիտակրթական համալիրի դիպլոմային ծրագրում, այսինքն ավագ դպրոցի ծրագրում է աշխատում։ Ունի միջազգային բակալավրիատի վերապատրաստողի դասավանդողի որակավորում եւ այսօր Քրիստինեն ինքը կկիսվի իր փորձով եւ ուզում եմ ասել, որ այսօրվա մեր հանդիպումից հետո մենք երիտասարդ պատմագետների ասոցիացիայի հասարակական կազմակերպության շրջանակներում այլընտրանքային դասագրքերի նյութեր մոդուլներ ենք մշակել եւ առաջի դասանյութերից մոդուլներից հենց մեկի հեղինակը Քրիստինեն է Սահակյան եւ այսօր մենք սեմինարի վեբինարի ավարտից հետո ձեզ որպես ալտերնատիվ այդ նյութը մոդուլը նորից կուղարկենք ձեր էլեկտրոնային հասցեներին, որտեղ որ կան այդպես բազմաթիվ առաջադրանքներ, հետաքրքիր նյութեր, տեսառոլիկներ նյութի մեջ եւ այլն, որը որ սիրով կարող եք դուք օգտագործել։ Ժամանակը շատ չխլեմ եւ սիրով հարթակը տրամադրեմ Տիկին Քրիստինեի, համեցեք։ Բարև բոլորին, կրկին անգամ ուրախ եմ հյուրընկալվելու ձեր հարթակում, երևի ուղղակի շատ արդեն ներկայանալու կարիք չկա, Լիլիթը ներկայացրեց ինչպես հարկն, մի անգամից անցնեմ աշխատանքին, ինչի որոշեցի ընտրել մեդիան այսօր, որովհետև հենց այս պահին, երբ որ անմիջական շփում մեկս մյուսի հետ չունենք, ինչի մեդիան ընտրեցի հարթակում քննարկելու համար, որովհետև այս օրերին, երբ անմիջական շփում չկա, ելնելով հարկադրված վիճակից, մեդիան կարծես թե հանդիսանում է այն միակ հիմնական աղբյուրը, որի միջոցով մենք շփվում ենք եւ ինչու՞ չէ, որի միջոցով նաեւ տեղեկություններ ենք ստանում մեկս մյուսից։ Նախ հույս ունեմ, որ հիմնականում աշխատանք անելու ենք բոլորով, ճիշտ է, հոսթի դերում ես եմ, բայց պլանավորել եմ այնպես, որ աշխատելու ենք բոլորով, եւ ի սկզբանե հենց կուզեի սկսել հենց միասին մեր քննարկումներից միանգամից սկսեինք մեդիան որպես գիտելիքի աղբյուր։ Նախ առաջին հարցը, որ կուզեի ընդհանուր մի հատ քննարկեինք, ցանկացողները, ովքեր ցանկանում են պատասխանել, կարող են անմյուտ անել իրենց եւ միանգամից հարցին պատասխանել։ Ուրեմն մեդիան որպես գիտելիքի աղբյուր ենք վերցրել, քանի որ ասույթը վերցրել եմ կոնկրետի 4-1-ի ասույթներ, Մալքոլմ X-ի ասույթներ, չեմ ուզել թարգմանեմ, բայց ներկայացնեմ հիմա ուղղակի թարգմանած վիճակով, մեդիան ամենաուժեղ երևույթն է, որ գոյություն ունի աշխարհի վրա, նրանք մեծ ուժ ունեն, կարող են անմեղին դարձնել մեղավոր, ինչպես նաև մեղավորին կարող են դարձնել անմեղ եւ դրանում է հենց կայանում մեդիայի ուժը, որովհետեւ նրանք կարողանում են ղեկավարել մեր ուղեղները։ Ինձ թվում է բոլորս համամիտ ենք այս ասույթի հետ, որ իսկապես մեդիան կարող է ղեկավարել, տիրել մեր ուղեղներին եւ ուղղորդել այն ուղղությամբ, ինչպիսին ինքը ցանկանում է, եւ վերջում հիշեք այս պահը, որովհետեւ վերջում տուն տանելու մեսիջը, ամբողջ այս մեր քննարկումների մեսիջը հենց կանված է լինելու այս ասույթի հետ։ Անցնենք ուրեմն հաջորդին, ինչ է ուրեմն կցանկանայի նախ ընդհանուր իրար հետ քննարկեինք ու հասկանայինք ինչ է մեդիան, որն է դրա դերը մարդկային հասարակություններում։ Խնդրեմ պատասխաններ, այո։ Լրատվամիջոցների ամբողջությունն է կարծում եմ, անկախ օբյեկտիվության հանգամանքից, իրոք մենք վերջին շրջանում հատկապես այս վիրուսի հետ կապված նույնիսկ չենք էլ կարող որոշել, ինչ որ լսում ենք
արդյոք ամբողջը ճշմարտություն է թե ոչ, բայց որ կարողանում է մարդկանց զանգվածներին, ուղեղներին ազդել, դա կարծում եմ փաստ է։ Փաստ է։ Ուրիշ պատասխաններ ինչ է նշանակում մեդիան։ Ինֆորմացիայի փոխանցում, այո։ հաղորդում, ինֆորմացիայի աղբյուր, այո, ինֆորմացիայի աղբյուր։ ու sense մի հատ էլ, հա, բան ասեմ, որ ինֆորմացիայի աղբյուր, որում եւ դիզինֆորմացիան է շատ եւ ճիշտ ինֆորմացիան է շատ։ Ինքն չենք կարող հասկանալ, ինքը ինֆորմացիայի աղբյուր է, բայց չի կարող մեզ համար գիտելիք հանդիսանալ։ Եվ որ դեպքում կարող է գիտելիք հանդիսանալ, դա արդեն մենք ինքներս պետք է որոշենք, ելնելով աղբյուրներից։ Այո, ճիշտ է։ Իշխանություն, այո։ Անելույթ է, որ դու ցանկանում ես։ Այո։ Մեդիան տեղեկատվություն է մարդկանց մտածողությունը փոխելու, մարդկանց վերաբերմունքը երևույթների նկատմամբ ձևավորելու եւ փոխելու համար։ Ահա։ Իսկ ինչը կարող ենք դիտարկել որպես մեդիա, որպես աղբյուր մեզ համար, ինչն ենք դիտարկում։ Ինչը կարող է։ Տարբեր մարդիկ տարբեր աղբյուրներ են դիտարկում, այսինքն գիտակցության մակարդակի, հա, նա մոտ մակարդակը ցածր է, հենց ինչ կարդաց կարա հենց դա էլ վերցնի որպես աղբյուր, իսկ ոմանք ավելի խորանում են ակունքները դեպի կողմնակի որ լրատվություն են փնտրում, փաստեր, ապացույցներ եւ այլն, ու դատողությունը սեփական ինստիտուտում օգտագործում են։ Այո։ Նաև այսպիսի մի հարց, ինտերնետը մեդիա է։ Համացանցը մեդիա է։ Գեղարվեստական գրականությունը մեդիա է։ հեռուստատեսությունն է։ Հեռուստատեսությունը։ Այո։ Թերթերը, Ցանկացած դլմներ էլի ամբողջությամբ թերթ։ Այո։ Ռադիոն, հնվազները, կինեմատոգրաֆիան, համացանցները, բոլորը Սոցիալական կայքերը։ Այո, շատ բարի։ Ուրեմն մենք կարող ենք տարբերակել նաև տպագիր մեդիա, չէ՞։ Այս վերջին շրջանում, որը բոլորին կարծես թե փորձում է գերիշխել ու հաղթել, դա համացանցն է, եւ ունենք ռադիոն, հեռուստացույցը, broadcasting-ը, որը որպես մեդիայի միջոց։ Այսպիսի մի, չեմ կարող ասել խորամանկ հարց, ինչ է մեդիումը։ Լսել ենք բոլորս։ Մեդիում։ նյութը, փոխանցվող նյութը։ Կամ չէ, շունչը ոգին, որ Հիշում եք, որ կանչում էինք մեդիում, բոլորս, ես էլ փոքր ժամանակ հիշում եմ այդ մեդիումը։ Դա ինչ է, նյութ։ միջնորդը։ Ապրեք, միջնորդը, կարծես թե Ահա։ Միջնորդը, անձը, այո, որը փոխանցում էր այդ նյութը մեզ, չէ, Աստծո կողմից միջնորդ, որը փոխանցում էր նրա խոսքը մեզ։ Իսկ անգլերենում դուք գիտեք, որ մեդիան մեդիում բառի հոգնակի թիվն է։ Հենց այստեղից էլ այո, մեդիա բառը մեդիում բառի հոգնակի թիվն է, եւ որը հենց կարծես թե միջնորդ է հանդիսանում մեր եւ նրանց միջև, ովքեր փորձում են իրենց ասելիքը ասել մեզ։ Ուրեմն նախ փորձում ենք անցնել, այսինքն մենք դուրս բերեցինք նա, կարծես նա միջնորդ է, աղբյուր է, որի միջոցով գիտելիքը հասնում է մեզ, ճիշտ է։ Այսպես ընդհանուր տեղեկատվություն աղբյուրների մասին, ուրեմն մենք ունենք առաջնային աղբյուրներ, երկրորդային աղբյուրներ եւ ինչու՞ չէ երրորդային աղբյուրներ, այնտեղ պատրաստել եմ աշխատանքային թերթիկ, որտեղ երրորդային աղբյուրները չեմ ներառել, դուք ինքներդ աշխատանքի վերջում դուք ինքներդ ձեր կողմից նաեւ դնելու եք, որ մի առաջնային աղբյուր, մի օրինակ որպես երկրորդային աղբյուր եւ երրորդային աղբյուրները կփորձեմ դուք դուրս բերեք ինչն է։ Հիմա կներեք չլսեցի։ Այդ են չստուգված տեղեկություն է, որ երրորդային աղբյուրները հիմա լավ, ասեմ, հանրագիտարաններն են, բառարաններն են, դրանք հիմա փորձենք ուղղակի մենք բոլորս միասին դուրս բերենք, այսպես ինչ է իրենից ներկայացնում առաջնային եւ երկրորդային աղբյուրը։ Որն է կարծում, որն է առաջնային աղբյուրը։ պաշտոնական տեղեկությունները։
Պաշտոնական տեղեկություն կարող է լինել։ Խնդրեմ պատասխաներ, առաջնային աղբյուրը որոնք են։ Ականատեսի Ականատեսի վկայությունը։ Այո, ականատեսի վկայությունը։ Գիտեք, առաջնային աղբյուրը Նորմավորված տեղեկատվների կողմից ներկայացվածը առաջին ձեռք ոնց որ Առաջին ձեռք, այո, առաջին ձեռք, այսպես ասած, առաջին ձեռք ինֆորմացիան, դա մեր առաջնային աղբյուրն է։ Հետևաբար նաև երկրորդային աղբյուրների վրա հիմնված։ Ահա, կարող են երկրորդային աղբյուրները այն աղբյուրներն են, որոնք արդեն օգտագործում են այս առաջնային աղբյուրները վերլուծելու, համեմատելու, գնահատելու համար։ Հիմա փորձենք։ Այս կերպ ասած, միջնորդավորված տեղեկատվությունը։ Այո, երկրորդային, ահա, նորից տեսակ, այստեղ միջնորդավորված տեղեկատվությունը գնաց, դուք դուրս բերեցիք արդեն դա։ Հիմա փորձենք էկրանի վրա երևի տեսնում ենք, որ մումիաները իրանք առաջնային աղբյուր են հանդիսանում մեզ համար, թե ոչ։ Հա, ոչ, մարդն է ստեղծել։ Հա, դե աղբյուրները բոլորն էլ կարելի է Այդ երբ որ տեսնում ենք մումիաները, կարող ենք ասել, որ այդտեղ մարդ է ապրել, կամ չգիտեմ։ Առաջնային աղբյուրը ինքը հանդիսանում, քանի որ հենց առաջին, այսպես ասած, ձեր քաղաքակրթության վկայությունն է։ Առաջնային վկայությունն է հենց։ Ռեյգանի հուշերը, առաջնային հասկանում ենք Եգիպտոս, ասենք, որպես Շատ բարի։ Ռեյգանի հուշերը առաջնային աղբյուր են, թե ոչ։ Չէ, երկրորդային են։ Ինչու ինքի հուշերը։ Որովհետև հուշերը ներկայացնում է ուրիշ մարդ։ Ինքը իր գրված։ Ինքը առաջնային։ Իսկ ներկայացնի այլ երևակայության ուղակի կամ ինչ-որ Բայց ինքն է իրականության։ Ինքն է ներկայացնում իր հուշերն է, սա առաջնայինն է։ Իսկ երբ որ ինչ-որ մեկը փորձի վերցնել ու վերլուծել իր հուշերը, արդեն այս հրատարակված երկրորդային աղբյուր կհանդիսանա մեզ համար։ Հիմա ես ձեզ ինչ պիտի խնդրեմ։ Բաժանելու եմ ձեզ մի րոպե stop share անեմ։ Հիմա ձեզ բաժանելու եմ խմբերի, ավտոմատ բաժանվելու եք խմբերի եւ այստեղ դուք կտեսնեք chat-ի մեջ արդեն ես ուղարկել եմ լինքը, որտեղ ստեղծվել է աշխատանքային թերթիկը, որ դուք պետք է ընտրեք, որն է առաջնային աղբյուր, որն է երկրորդային աղբյուր եւ յուրաքանչյուր խումբ իր կողմից նաեւ ներկայացնի մեկ առաջնային եւ մեկ երկրորդային աղբյուր ձեր կողմից, այնտեղ chat-ը կբացեք, այնտեղ drive-ի link եմ արդեն ուղարկել ձեզ։ Այդ drive-ի link-ի վրա որ բացեք արդեն աշխատանքային թերթիկը կբացվի վերադարձակ փակեցի սենյակները հիմա ինձ թվում է արդեն երևի թե ընտրել եք խոսնակ յուրաքանչյուր թիմից որը կներկայացնի արդյունքները քննարկման խնդրեմ առաջին թիմ ով կարող է ներկայացնել Մենք սենյակները ոնց որ չնայեցինք կասես ով է առաջին թիմը Օ, ես էլ չեմ կարող նշել, որտեվ ավտոմատ արեց, շատ բարի, գիտեք ով Գիտեք ով ես եմ առաջին խմբից ես եմ, եթե աղջիկների ցանկացող կա թող արտահայտեք, ներկայացեք։ Կարող եք Անահիտ ճանաչել։ Անահիտ Հարությունյան, Ախուրյանի ավագ դպրոց Ուրեմն մենք քննարկեցինք եւ համարներով ենք տարբերակել առաջին երկրորդը որպես առաջին երկրորդ, 4-րդ, 6-րդը ընտրել ենք որպես առաջնային աղբյուրներ առաջինը քանի որ հրամանագիր է բնօրինակն է երկրորդը նկարը էլի բնօրինակն է 4-րդը մետաղադրամներ էր պեղումների էլի առաջնային 6-րդն է բայց 4-րդը չէր 4-րդը մետաղադրամները չէ 4-րդը միացնում եմ հիմա կներեք 4-րդը բաժակն է ժամանակային առումով համապատասխանում է 2000 թվական եւ 6-րդը մետաղադրամներ որոնք պեղված են մյուսները միջնորդավորված որովհետեւ ժամանակային առումով շատ հեռու են եւ վստահ չենք որ իրոք Նապոլեոնը այդպիսին էր կամ ասենք Վան Գոգի պատրաստած պաստառը Էլի միջնորդավորված իր նկարներից է վերցված այդ աշխատանքը արված եւ աշխաների մասին այդ տեղեկատվությունը նույնպես միջնորդավորված է որովհետեւ քաղված են տարբեր աղբյուրներից թե ինչ կանով ենք դրանք հավաստի մենք չենք կարող վստահաբար ասել
Շատ բարի։ Շնորհակալություն Տիկին Անահիտ։ Այո, շատ շնորհակալ ենք։ Եթե բոլորը համաձայն են, իսկ եթե կան հակառակ կարծիքներ, խնդրում եմ երկրորդ, երրորդ, այո, չորրորդ եւ 5-րդ խմբեր։ Կան այլ կարծիքներ, թե համամիտ եք առաջին խմբի ներկայացրած տեսակետների հետ։ Ճիշտն ասած, ես երկրորդ խմբից եմ, մենք նույն ձևով ենք ներկայացրել, ուղղակի տեղեկությունը տարել ենք երրորդ, այդ տեղեկատու գիրքը երրորդային աղբյուր որպես եւ բաժակը ճիշտ վերջին պահին փոշմանեցինք տարանք երկրորդայինի մեջ, որովհետեւ ոչ թե բաժակն է այստեղ, այլ բաժակի նկարն, չգիտեմ, այդպես քննարկեցինք։ Բայց նաեւ Մոնալիզան էլ է երկրորդային։ Մենք Մոնալիզան օրինակ երկրորդային ենք դիտել, բայց բնօրինակն է, չէ՞։ Ինչի երկրորդային։ Մենք բնօրինակ որպես առաջնային փաստենք, որ բնօրինակ է։ Մենք որպես բանից է նկարած։ Կերտված ունենք, չէ՞։ Չէ, այստեղ չենք քննարկում, կեղծված է ներկայացված նկարն է, թե ուղղակի բնօրինակ։ Մենք պիտի ընդունենք բնօրինակը տարել ենք առաջնային։ Առաջնային աղբյուր է, այո։ Այլ կարծիքներ։ Այսքանը։ Ահա, ուղղակի մի ավելացում ծաղրանկարի վերաբերյալ ճիշտ էր իսկապես առաջնային եւ երկրորդային եւ ծաղրանկարի վերաբերյալ ոչ թե կարող եք ասել Նապոլեոնը այսպեսին է եղել թե ոչ, ուղղակի դա կախված իսկական նկարը չի։ Ծաղրան, այո, իր բնօրինակը չէր, օրիգինալը չէր։ Եվ արված էր 75 թվականին։ Սա է խնդիրը, շատ շնորհակալ եմ։ Քրիստինե ջան, կարելի է մի դիտարկում, Անշուշտ։ Շփոթմունք չառաջանա առաջնային եւ երկրորդական, կարևորը ոչ թե ձևն է, կրում, այլ կարևորը բովանդակությունը։ Եթե Մոնալիզան անգամ կեղծը լիներ, մենք այստեղ չենք քննարկում կեղծն թե բնօրինակը։ Եթե դա ինձ ինֆորմացիա է տալիս տվյալ ժամանակի մասին եւ ինքը առաջնային ինֆորմացիա է, հա, երկրորդական չէ։ Ես կարող եմ պատկերացնել հագուստը, կարող եմ պատկերացնել ժամանակի շունչը եւ այլն, դա առաջնային է։ Իսկ եթե ես չեմ պատկերացնում, նկարել են ավելի ուշ շրջանի հեղինակները պատկերացնելով, ուրեմն դա երկրորդային է։ Ուղղակի մի փոքր մի շփոթմունք գնաց, կարևորը կրիչը չէ, կարևորը բովանդակությունն է, որ այո, ինչ է ներկայացված այդտեղ։ Հիմա մյուս խնդիրը, որ առաջանում է, մենք ինչ ենք տեսնում, այսպես մենք անընդհատ տարբեր աղբյուրներից ենթարկվում ենք ինֆորմացիայի բոմբարդմենթի, որը ուղղակի հնարավոր չէ, նաև այստեղ ուղղակի առաջնային եւ երկրորդային աղբյուրների մասին աշխատանք տարանք նրա համար, որպեսզի մենք մեզ ձևավորենք, որ նաև կան նաև առաջնային աղբյուրներ եւ երկրորդային աղբյուրներ։ Այստեղ հիշում եմ սկզբից գնաց, որ հնարավոր է, որ առաջնային աղբյուրը ինքը վստահելի աղբյուր է, երկրորդային է վստահելի չէ, հենց դա եմ ուզում, հաջորդ քայլը ուզում եմ քննարկել, հասկանանք, որ եթե աղբյուրը առաջնային է, դա չի նշանակում, որ ինքը հենց իսկապես վստահելի ոչ սուբյեկտիվ աղբյուրների ներկայացնում, եւ եթե երկրորդային է, ապա անհրաժեշտաբար դա ուրեմն սուբյեկտային կամ ոչ ճիշտ ինֆորմացիա է ներկայացնում։ Այսինքն հիմա նաև մյուս աշխատանքն եմ ուզում փորձենք հասկանանք, որը նաև ես իմ օրինակով արել եմ, նորից կգնանք նույն խմբերով կբաժանվենք ու կփորձենք հասկանալ, թե որ աղբյուրը ինչ գիտելիք մեզ կարող է տալ, քանի որ մենք նախապես արդեն քննարկեցինք, հասկացանք, որ մեդիան դա կարող է լինել ամեն ինչ, մեդիան քանի որ միջոց է, մեդիան անգամ կարող է ինչպես Սեդան նշեց, մեր հագուստը լինել, այսինքն ինքը հանդիսանա որպես աղբյուր մեզ համար, որպեսզի մենք հասկանանք տվյալ գիտելիք ունենանք, տեղեկատվություն ձեռք բերենք տվյալ տարածաշրջանի, տվյալ ժամանակաշրջանի մասին։ Հնարավոր առավելություններն ու թերությունները, հետևյալ աղբյուրների։ Ասենք նույնպես տեսեք խմբերում արդեն խնդրում եմ ուշադրություն դարձնեք, թե որ խմբում եք դուք ներգրաված, քանի որ սա եւ խնդրում եմ նորից նկարեք, քանի որ արդյունքում չի երևում, կփորձեմ նորից չաթի միջոցով սա ձեզ ուղարկել, որ տվյալ աղբյուրը ինչ գիտելիք կարող է մեզ տալ, բայց միևնույն ժամանակ ինչ թերություն կարող է ունենալ։ Նկարել եք բոլորը, կարող եմ անցնել։ Որպես օրինակ, որպես այսպես ասած, ես վերցրել եմ բանավոր մեդիան, չեմ ուզում ժամանակ երկար խլել, այստեղ ուղղակի ես գրել եմ բանավոր մեդիայի առավելությունները, որոնք կարող են լինել, իհարկե ոչ բոլորն եմ
Կարծես թե հիմնական մասը միացան արդեն, ուրեմն ես փոքրիկ այսպես նմուշի տիպի արեցի, բանավոր մեդիան հիմնականում գիտեք, ինտերվյուներն են, մենախոսություններն են եւ այլն եւ ասեցի, նշեցի անցած անգամ, որ բարձր ամբողջը չեմ արել, նշել եմ մի քանիսը, որպեսզի նաեւ պատկերացում կազմեք աշխատանքը ինչպես է արվելու եւ նորից կխնդրեմ ընտրեք խոսնակ, որը կներկայացնի այնուհետև ձեր քննարկումները։ Հիմա փորձել եմ բանավոր մեդիայի ինտերվյուի առավելությունները տալ։ Այսինքն, եթե ինտերվյուն կարող է լինել, ինչ առավելություն կարող է ունենալ, այսինքն ականատեսի անփոխարինելի Ականատեսի անփոխարինելի վկայություն կարող է լինել, որը այլ որևէ տեղ չեն կարող տեսնել, քանի որ գրառված չէ, ֆիքսված չէ, նշված չէ որևէ տեղ։ Մյուս առավելությունը կարող է լինել, որ դա կարող է մի այնպիսի խմբի տեսակետ ներկայացնի, որը նույնպես հնարավորություն ունի տպագրելու, ձեռքերում ասելու, գրքերում ներկայացնելու։ Նաև ինքը ինֆորմացիա է, որը հնարավոր չէ գտնել տպագիր մեդիայում։ Դուք կարող եք ասել ինտերվյուի որոշ առավելություններ թվարկել, որոնք կարող են լինել որոշ առավելություններ, ասենք բանավոր մեդիայի, ոչ միայն ինտերվյուի։ Չունենք։ Մենք հիմա կներես Քրիստինե ջան, գնում ենք խմբեր աշխատենք, քննարկենք։ Սա ես նորի նմուշը ցույց տվեցի, Սեդա ջան, ինչպես կարող են անել առավելությունները ու թերությունները ու խմբերով արդեն քննարկելու են աղբյուրների առավելություններն ու թերությունները։ Թերությունները ինչու՞մ են կայանում, ասենք բանավոր մեդիայի։ Հնարավոր է, որ ինտերվյու ենթարկվողը միակողմանի տեսակետ ներկայացնի։ Իհարկե, հնարավոր է դա ոչ միայն դա հենց միայն կարող է լինել իր տեսակետը։ Պատասխան ակնկալող հարցադրում կարող է լինել, այսինքն պատասխանից հարցից կախված, եթե ես ձեզ առաջարկում եմ, դուք նախընտրում եք այս կազմակերպությունը, թե այն կազմակերպությունը, արդյունքում ինչ է ստացվում, որ իմ հարցը այնպես եմ ես հարցադրումս կատարել, որ պատասխանը ակնկալվում է արդեն հարցի մեջ։ Հետևաբար ինտերվյուի արդյունքը կարող է լինել հարցից կախված։ Մյուսը կարող է ինտերվյուն ներկայացնել այնպիսի փաստեր, որը իրեն դրական անկյան տակ կարող է ներկայացնել, անշուշտ։ Հնարավոր է ժամանակի ընթացքում ինտերվյուն, ով ենթարկվում է ինտերվյուի, մոռացած լինի որոշ փաստեր, որը երևակայության արդյունքում կամ լինի իր ընդամենը ինտերպրետացիայի հետևանք։ Կամ հնարավոր է, որ որևէ երևույթ, որը կարող է միայն իր տեսակետից լինի դա ավելի կարևոր եւ դա չափազանցնի։ Այսինքն սա հանդիսանում են թերությունները աղբյուրների։ Հիմա ես ձեզ նորից կբաժանեմ, ինձ թվում է ուշադրություն դարձրեք, որ խմբում եք դուք եւ որպեսզի կարողանաք այնուհետեւ ներկայացնել, ինչու՞ չէ նաեւ ընդհանուր քննարկման մյուս խմբերը նորից իրենց տեսակետները կասեն, քանի որ իրենք չեն մասնակցելու այդ կոնկրետ աղբյուրի քննարկումներին, ու մենք անցնենք առաջ։ Տեսա աղբյուրներ, պաստառ, նկար, տեսահոլովակ եւ ծաղրանկար։ Մենք սա ենք քննարկելու։ Տեսա աղբյուրների առավելությունները եւ թերությունները։ Այո, մենք հիմա կընտրենք մեր թիմից մեկին, ով որ նաև կներկայացնի այդ նյութերը։ Գուցե գրենք այնուհետև ներկայացնենք։ Այո։ Եկեք սկսենք դրական կողմից, ըստ մեզ, ինչ դրական դեր ունեն, առավելություններ ունեն Մասնական գրականության առավելությունները եւ թերությունները։ Այո, մոված։ Շատ բարի։ Օրինակ ընտրությունների ժամանակ։ Վիճակագրություն եք քննարկում։ Այո։ Հատկապես կարող ենք վերցնել օրինակ ընտրություններից առաջ, չէ՞, միշտ վիճակագրական։ Դե հա, ինչ որ մեկի սուբյեկտիվ պայման կաշխատի, որ նյութը ճիշտ լինի, հավաստի լինի։ Այսինքն ինքը կարող է նաև առաջնային ինֆորմացիայի Եվս մի բան էլ, ասենք այսօր on-line հարթակներում Facebook, չգիտեմ, նյութը որ հրապարակում է, հետո փոփոխել մեջը լինում է։ Հա, բայց տպագիր մամուլում։ Իսկ տպագիր թերթը, որ տպվում է, վերջնա փոփոխում կոնկրետ երեխաների համար ասենք։ Դե դա գրեցինք ինֆորմացիայի մեծ ու ոչ ճիշտ կողմնորոշումը, որը նաև կարող էր, ասենք, ոչ առաջնային, այսինքն երկրորդային լինել, էլի, որպես աղբյուր։ Տեսեք երեք օրինակ դու մեր ավակն ես։ Չէ՞ դու ես գրում։ Կարող ենք նաև մեր ծառայությունների եւ ապրանքների
on-line գովազդումը ավելացնել որպես հնարավորություն։ Այսինքն քիչ գումար ծախսելով կարող ենք Գովազդ, բայց այստեղ գովազդի համար մի հատ սիրուն բան կնշեմ, որ շատ ժամանակ փաթեթավորումը բովանդակությանը, այսինքն ձևը բովանդակությանը գերազանցում է, խաբուսիկ է, էլի, շատ ժամանակ պիտի գովազդին չխաբնվենք, դա արդեն այդեն կդառնա որպես թերություն, որ մենք կարողանանք ճիշտ կողմնորոշվենք, էլի։ Եթե մի անգամ խաբվեք, երկրորդ անգամ չեք օգտվի այդ ծառայությունից։ Ավելի այդ դեպքում մեդիագրագիտությունը գովազդատու են ձեռնտու չէ տարբերակը։ Չէ, այստեղ ինձ թվում է ուսուցիչների միջոցով մեդիագրագիտությունը զարգացնել, որ բոլորին, թե ծնողներին, թե աշակերտներին, թե տարբեր խավի մարդկանց ուսուցիչների միջոցով մեդիագրագետ դարձնեն, որ այդ ամբողջ ինֆորմացիան հասկանան, ճիշտը, սխալը, անվտանգությունը, այդ ամեն ինչը Մի քանի վայրկյանից արդեն բոլորը կվերադառնան։ Խոսքը տալիս ենք առաջին խմբին, չէ՞, առաջին խմբի խոսնակը։ Ով է, խնդրում եմ ներկայացեք։ Մենք էինք հասցե ներկայացնելու։ Առաջին խմբի խոսնակը, լսում ենք։ Տեսաաղբյուրներ, նրանց հնարավոր առավելություններն ու թերությունները։ Ով է ներկայացնում։ Հասմիկ ջան, չի ստացվում քեզ մոտ։ Հա, ներողություն, ես անջատել եկա, ես խոսում եմ, չէի լսում, ներողություն եմ խնդրում 1000 անգամ։ Ուրեմն մենք դրական առավելությունները նշել ենք, տեսողական հիշողությունը, հույզերը արթնացնում են հույզերը, պատկերավոր ինֆորմացիա է հաղորդում, տեսանելիություն է ապահովում, նաև հոգեբանական պատկեր է փոխանցում, ճաշակ է ձևավորում, գործի են դնում գրավչությունը, այսինքն գրավչություն է ապահովում նաև եւ բացասական կողմերը կարող են լինել կեղծ ինֆորմացիա, ոչ ճաշակով ձևավորված, ուղղորդում է ինչ-որ բանի, այսինքն ես այդ կարծիքին չեմ, բայց տեսնում եմ եւ դա ինձ շատ գրավում է, այսինքն իմ կարծիքը փոխվում է դրա վերաբերյալ։ Նաև փաստերի բացակայությունն ենք նշել եւ համոզմունքների շեղում, այսպես որ ես համոզված չեմ, բայց կարողանում է ինձ շեղել իր այդ արտաքին տեսքի գրավչության միջոցով։ Շատ բարի։ Մյուս խմբերից փորձողներ կարող են լինել, ավելացնել, ձեզ էլ անչափ շնորհակալ ենք ինֆորմացիան տրամադրելու համար, կարող են լինել ցանկություն որևէ մեկին ներկայացնի առավելություն թերություն կոնկրետ այս թեմայի այս աղբյուրների շուրջ, որը դուք չեք քննարկել։ Չկան ցանկացողներ։ Վիճակագրության մասին երևի մի փոքր ասենք։ Դեռ վիճակագրությունը դեռ չեն ասել, առաջինը խոսում են ընդամենը տեսա բաների մասին, տեսա աղբյուրների մասին։ Կան ցանկացողներ։ Իսկ շատ բարի առավելությունները նշեցիք, իսկ հնարավոր է նաև թերություններից լինի, բոլորս էլ գիտենք, երբ որ նկարում ենք կամ նկարահանվում ենք, բոլորս էլ դիրքավորվում ենք, այսինքն հնարավոր է, որ իրական կյանքի հետ չհամապատասխանի, համամիտ եք ինձ։ Իմիտացիան, այսինքն այո, ձև կարող ենք։ Որ կարող է ֆիլմի նման նկարես ու որը իրականության հետ, այո։ Այսօր կակրած իմ երեխեքին դա էի բացատրում, տպավորվեց այդ վիրուսի հետ կապված, հա, ինչ որ վիդեոներ են ուղարկում սարսափազդու, երեխեքը նայում վախենում են ու բացատրում են, որ դա կարա ուղղակի բեմականացված ինչ որ բաներ է լինի, որ ուզես ինչ որ մի բան մարդկանց ապացուցես, դու շատ հեշտ կարաս դերասանների միջոցով հենց թեկուզ։ Այո, շատերը ասում են, չքան միշտ էլ ասում ենք, լավն է մեկ անգամ, լավն է ավելի լավ է մեկ անգամ 1000 անգամ լսելը, ճիշտ է, այ հենց տեսնելը եւ իր դրական եւ բացասական կողմերը կան։ Այո, եւ կապված դեպքերն եք, այո, ամբողջական պատկերացում կարող է չտալ եւ կարող է ուղղակի կոնտեքստից դուրս ինչ որ նկար վերցրված լինի, որը քեզ ամբողջական պատկերացում երևույթի մասին չտա։ Այսինքն այստեղ մի բան ավելացնեմ, կարող եմ ավելացնել։ Անշուշտ։ Այսինքն տեսաաղբյուրները կարող են մարդկանց մոտ հոգեվիճակ ստեղծել, որոնք կարող են եւ առավելություն դիտվել, որ եւ թերություն։
Նայած ինչ հոգեվիճակ կարող են։ Այո, քանի որ այստեղ առաջնային իրենք մեծ հետևանք ազդեցություն են ունենում մեր էմոցիաների վրա, որը արդեն կարող է տանել ոչ ռացիոնալ արարքների։ Երկրորդ խումբ քննարկելու բավականին, ինձ թվում է սա ես առանձին դաս պիտի վերցնեի, սա ամբողջը մենք քննարկենք, ուղղակի այսօրվա դասի նպատակը ընդհանուր այսպես պատկերացում, որպես աղբյուր, մեդիան որպես գիտելիքի աղբյուր, ինչ կարող է մեզ տալ եւ միևնույն ժամանակ ինչպես կարող է մեզ հակասությունների տանել։ Երկրորդ խումբ, խնդրեմ, գեղարվեստական գրականություն, վեպեր, ինքնակենսագրություն, պատմվածքներ, ինչպես կարող են որպես գիտելիքի աղբյուր ծառայել մեզ, միևնույն ժամանակ թյուրիմացության մեջ գցել։ Քրիստինա ջան, ես կարող եմ քարտեզագրել ենք, էկրանը կիսել, իսկ խմբից որևէ մեկը խոսի։ Շատ բարի, ես ստոպ անեմ։ Հա, եթե դեմ չեք, բայց ես կիսում եմ էկրանը, ինչ որ մեկը խոսում է, ես չեմ խոսում խմբին։ Մենք մտածեցինք, որ գեղարվեստական գրականությունը ինքնին շատ լավ աղբյուր է տեղեկատվության, որովհետև գեղարվեստական գրականության ընդ որում օրինակ էինք վերցրել Պեպոն եւ նշում էինք, որ գեղարվեստական գրականության միջոցով շատ լավ ձևով անցնում է կոլորիտի մասին բնութագիրը, մշակույթն է շատ լավ պատկերացում են կազմում մշակույթի մասին, այդ ժամանակ հայտնի ընդունված վարքերի ու բարքերի մասին, խոսվածքը, լեզուն, ինչ լեզու է օգտագործվել, բարբառը, որոշ սոցիալական խմբերի միջև հակասությունները, այդ սոցիալական խմբերի ունեցած արժեհամակարգերը, ասենք ինչն են իրենք կարևորում, ինչն են ամոթալի համարում, ինչին են ձգտում, մտածելակերպը, գրողի տեսակետը շատ կարևոր է, որովհետև գրողը ունի մի հատ ուրիշ հայացք, որը սովորական վավերագրողը գուցե չի ունենա, եւ ինքը կարող է տեսնել ինչ-որ նուրբ բաներ ժամանակաշրջանի, որ ուղղակի այդ ժամանակաշրջանի այլ ապրողներ անգամ ասենք թե գիտնականները, վավերագրողները չեն կարող տեսնել։ Բայց գեղարվեստական գրականություն ունի նաև թերություններ ինֆորմացիա հաղորդելու առումով, մասնավորապես հենց նույն այդ գրողի հատկանիշը, սուբյեկտիվիզմը շատ բարձր է։ Ինքը կարող է կարևորի ինչ-որ բաներ, որոնք այդքան էլ կարևոր չեն, բայց իրեն հարազատ է թվացել եւ հակառակը շատ ավելի կարևոր բաներ, որոնք մեզ ինֆորմացիա կտային ժամանակաշրջանի մասին, ինքը կարող է եւ չի կարևորել ու չի ներկայացնել։ Կարող է իհարկե գրողների մոտ լինում է չափազանցության տարրեր, ինչպես նաև կարող է ինքը տրվել էմոցիաներին, նաև ոչ միայն տրվել էմոցիաներին, այլև էմոցիաները շատ նկարագրել։ Կարող է ինչ-որ բաներ ուզենա դիտմամբ թաքցնի, ինչ-որ մի բան է շեշտադրի հակառակը, կանխատեսելի ուղղությունը ես սրա մասին չեմ հիշում, ինքը կարող է վերջաբանը տալ հարցի լուծման, որը իրականության չհամապատասխանի։ Ահա, այսինքն ինքը թելադրի որևիցե կարծիք, որը ուղղորդված լինի։ Կրկին իրականությանը կարող է չհամապատասխանել բացարձակապես։ Շատ շնորհակալ, ահա։ Մի հատ էլ թերություն ունի որպես ինֆորմացիայի աղբյուր, ընթերցողի ընկալումը։ Ընթերցողը կարդալիս կարող է ինքը սխալ ընկալում ունենալ, ասենք ճիշտը սխալ կամ վատը լավ ընկալի։ Այսքան շնորհակալ։ Շատ բարի, շնորհակալ եմ, ամփոփ ներկայացրեցիք եւ առավելությունները եւ թերությունները։ Անցնենք երրորդ խմբին։ Երրորդ խումբը ներկայացուցիչը խնդրեմ, երրորդ խումբ։ Երևի ես, եթե ոչ ոք չի ներկայացուցիչ, գիտեմ այդ խմբից։ Վիճակագրություն։ Վիճակագրություն էր մեր, հա։ Այս դեպքում մենք քննարկեցինք, ճիշտ է, մեզ մոտ առավելությունները ավելի քիչ ստացվել, քան թե թերությունները, որտեղ գտանք, որ թերությունները ավելի շատ է այս դեպքում, որտեղ մարդկային գործոնը կա ու ինքը հավաստի չէ։ Հիմա ես փորձեմ ներկայացնել երևի առավելությունները, նոր թերությունները, որտեղ այն ավելի շատ է գալիս, հա։ Այս դեպքում մեզ համար վիճակագրության մեջ մենք նշեցինք, որ առավելություն հանդիսանում է հարցադրումները հասարակության, այսինքն կարևոր է հասարակության կարծիքը, հա, ինչ-որ միտեղ արժևորելը։ Դա որպես առավելություն դիտարկեցինք ու հասարակության որոշակի խմբի տեսակետը, կարծիքը, երբ որ ամբողջ հասարակությանը իրազեկվում է, հա, Այս էլ որպես առավելություն եւ մի առավելություն էլ մենք նշեցինք աշխատատեղերը, որ ասենք թեկուզ եթե վճարովի աշխատանք են կատարում, որոշակի տվյալներ են հանում, ստատիստիկ տվյալներ, այս դեպքում ինչու՞ չէ, մեր համար կարևոր է, որ ինքը աշխատատեղերի խնդիր է լուծում։
Իսկ թերությունները մեզ համար շատ են թերությունները, օրինակի համար թերություններից մի քանիսը ասեմ, հա, միակողմանի տեսակետ, որը կարող է վիճակագրական ընկերությունը ներկայացնել։ Չստուգված տեղեկություններ, որ չենք կարող ոչ մի կերպ ստուգել այդ վիճակագրական ընկերության տեղեկությունը ճիշտ է, թե չէ։ Կա մարդկային գործոն, խոսքից տպում նշեցի, մարդկային գործոն կա ու այս դեպքում չենք կարող ասել, որ այդ կազմակերպությունը ամբողջական ճիշտ է, որտեղ մենք այնտեղ օրինակով էլ նշեցինք, շատ հնարավոր է գնում են ինչ-որ մեկի տունը, որ այդ թերթիկը լրացնեն վիճակագրական ընկերությունը չի, բայց ներկայացնում ենք, որ լրացրել եք։ Այո։ Հենց այդ։ Եվ չափազանցված տվյալներ հնարավոր է լինել ու միակողմանի կարգ այն կողմը, որը ուզում ենք։ Շատ բարի։ Կան շնորհակալ եմ իհարկե ներկայացված փաստերի համար, կան մարդիկ, որոնք կարող են ներկայացնել ստատիստիկայի առավելություններ կամ թերություններ մյուս խմբերից։ Իհարկե կան։ Ահա։ Մենք խնդրեմ, ովքեր խոսում են, խնդրեմ, անմյուտ արեք, նոր խոսեք, հա։ Աստղիկ, ահա, լսում եմ ձեզ։ Մենք 5-րդ խումբն ենք, պետք է ներկայացնենք համացանցը, անգլերեն բառը ինտերնետ բառից է թարգմանաբար նշանակում է համացանց, ուրեմն համացանցը մանավանդ այս օրերին շատ մեծ կարևորություն ունի, որը ապահովում է կրթությունը։ Այո։ Ուսուցիչների եւ աշակերտների շատ մեծ հասանելիություն ունի, նշում եմ առավելությունները, հասանելիություն ունի, բայց նաեւ այդ հասանելիության հետ մեկտեղ չենք կարող թերությունը չնշենք, որ անձնական տվյալների պաշտպանություն է անհրաժեշտ, մանավանդ երեխաների։ Ինֆորմացիայի այս մեծ ոչ հոսքի հետ կապված ոչ ճիշտ կողմնորոշում, որը նաեւ ոչ առաջնային աղբյուր կարող է լինել, այսինքն առաջնային աղբյուր չկա տեղեկատվությունը համացանցից, բայց մարդիկ չկարողանան ճիշտ կողմնորոշվել, սա նույնպես թերություն ենք մենք որակել։ Օնլայն հավելվածների լայն կիրառությունը, որը մեզ հնարավորություն է տալիս անկախ մեր տեղից, դիրքից, ինչ գործողություններ ուզենանք կատարենք, սա եւս առավելություն է։ Առողջապահական խնդիրները թերություն ենք վերցրել, տեսողական, հենաշարժողական, որը ինչպես շատ մեծ հնարավորություն է տալիս 3D, 4D այդ ընկալման հնարավորությունը։ Այսինքն ավելի այո, մատչելի է դարձնում ընկալումը։ Դարձնում, իհարկե շատ ժամանակ չեմ կարող չնշել, որ մեդիայում գրավորին, խոսքին այնքան շատ տեղ չեն տալիս, ինչքան փաթեթավորման բովանդակության։ Պետք է մենք անընդհատ այն տեսայի ժամանակ ուզում նշել, ուղղակի ուզեցի ծանրացնեմ թեման։ Այո։ Եվ շատ լավ է, որ այսպիսի ծրագրեր կան, որ ուսուցիչները մեդիագրագետ դառնան եւ կարողանան ավելի ճիշտ կողմնորոշել իրենց ծնողներին, աշակերտներին, նաեւ շնորհակալություն եմ մեր խմբի անունից ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Կան այլ կարծիք ցանկացողներ հայտնեն, կարծիք հայտնելու ցանկացողներ ընդհանուր առավելությունների, թերությունների մասին, որպես գիտելիքի աղբյուր մեդիան։ Չունենք։ Եթե ցանկացողներ կան, խնդրում եմ share արեք, միացրեք ձայնը, նոր խոսեք, որովհետև ոչինչ չի լսվում։ Քրիշ գուցե ժամանակը կառավարելու համար առաջ անցնենք։ Ունենան չաթում կգրեն, մենք ստիրով կկարդանք։ Շատ բարի, ուղղակի ես անցնեմ առաջ։ Հիմա ինչ տեսանք։ Մենք տեսանք, որ տարբեր տեղերից մենք ենթարկվում ենք ինֆորմացիայի, դրական, բացասական։ Իսկ ինչ է կարծում, մեդիան կհրամցնի այնպիսի ինֆորմացիա, որը գիտի, որ երբևէ մենք չենք լսելու։ Իհարկե ոչ։ Իսկ դա ինչ է կատարվում։ Ավտոմատ Կներեք, բայց մի բան հարցեմ էլի, 4-րդ կետը չներկայացրեց, ոնց հասկացա։ 4-րդը չեք ներկայացրել։ 4-րդ խումբը չի ներկայացել։ Թերթեր եւ ամսագրեր։ Ոյ, այո, կներեք։ Լսում եմ ձեզ 4-րդ խումբ։ Ճիշտն ասած, ես խմբով որ քննարկում ենք, նշումների մոտ չեմ արել, եթե 4-րդ խմբից մարդկա նշումներն արելա, կխնդրեմ ինքը խոսի։ Կա 4-րդ Ես բանավոց խոսել եմ։ Ես մի քանի նշումներ ունեմ 4-րդ խմբից։ Ահա։
առավելություններից կարող նշել եմ, որ հավաստի է նյութը եւ միջով տպագրվելը մի քանի անգամ խմբագրվում է խմբագրիչների կողմից, որը ավելի հավաստի է դարձնում նյութը։ Այո։ Մոտ նշեցի, որ հասանելիությունը համացանցի հետ համեմատ ավելի քիչ է։ Միակողմանի տեսակետ է արտահայտում, քննարկել նյութը հնարավոր չէ։ Այո։ Եվ իսկ առավելություն կարելի է նշել, որ ավելի տարիքով մարդկանց համար հարմար է, ովքեր չեն կարողանում օգտվել համացանցից։ Շնորհակալ եմ, կներեք, որ այսպես ստացվեց, որ ձեզ ձայն չէր տրվել, կրկին անգամ ներողություն եմ խնդրում, անցնեմ առաջ, ուրեմն մենք ինչ ենք տեսնում, ինֆորմացիան բավականին գալիս է ու բնազդաբար մեր ուղեղը մեզ պաշտպանում է ինֆորմացիայից, այսպես ասած ստեղծում է ֆիլտր, որ եւ այդ ֆիլտրի արանքներով թողնում է այն ինֆորմացիան, որին մենք ինքներս մարդ արարածը հակված է ընկալելու, լսելու, վերցնելու։ Գիտնականներն ու հոգեբանները ինչ են պարզել, այս մի հարց այսպեսի, եթե լինում ենք, բացում եք դուք ինքներդ Facebook-ում, թերթում, ամսագրերում, ինտերնետում, մի ինֆորմացիա, որտեղ ընդհանուր չեզոք ինչ-որ վերնագիր է գրված եւ միտեղ գրված է ինչ-որ սենսացիոն երկրաշարժի մասին, ջրհեղեղի մասին, ահաբեկչության մասին, կորոնավիրուսի մահերի մասին, որ մեկն ենք ավտոմատ քլիկ անում կամ կարդում։ Շտապերը։ Նրանք որ գրված է շտապ, տարածել, պարտադիր։ Որի վերնագիրը մեզ շատ քայթակղիչ է թվում։ Այսինքն, բայց որի վերնագիրը ինքնին իրենից ինչ է ներկայացնում։ Տագնապ։ Ինչի, նայեք այստեղ, նորից ըստ հոգեբանների մեր առաջնային 6 հիմնական էմոցիաները որոնք են՝ երջանկություն, վախ, տխրություն, զզվանք, զայրույթ եւ զարմանք։ Ու մենք ի սկզբանե ինչ ենք տեսնում, մարդ արարածը հակված է ինչին դեպի վատին, դեպի նեգատիվին։ Ու ավտոմատ։ Հույզերը։ Այս մեր Բայց այստեղ նաև երջանկությունն է, չէ՞ նշված։ Այո, երջանկությունը, տեսեք, դրական, այսպես ասած, զարմանքն էլ իր մեջ ինչ որ դրական բան ունի, բայց մյուս բոլորը մենք տեսնում ենք դեպի նեգատիվն ենք։ Իբնե գնում ենք դեպի նեգատիվը։ Եվ մեդիան, ցանկացած մեդիա, ինչ է կարծում, ժամանակ է տրամադրում որ նյութը հրատարակելու համար, իհարկե, որը ռեյտինգ ունենա, իսկ հետևաբար վատը նեգատիվը ազդելու համար։ Ու մենք այս բոլորը հասկանալով էմոցիաները մեր կառավարելու համար, առաջնային մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է գնահատենք աղբյուրը, փորձենք զերծ մնալ այս նեգատիվ էմոցիաներից, աղբյուրը գնահատելու համար, ինչին ենք ուշադրություն դարձնում, բոլորս քննարկեցինք, առաջնային, երկրորդային, կապ չունի առաջնային աղբյուր է թե երկրորդային, երկուսն էլ զուգահեռաբար կարող են ունենալ եւ առավելություններ, կարող են ունենալ եւ թերություններ։ Թերությունների ժամանակ, այսպես ընդհանուր ասեմ, այնտեղ կարծես թե ոչ մեկը չնշեց, որ հնարավոր է, որ նաեւ ցենզուրա լինի, չէ՞, վերահսկված լինի, քաղաքական տեսակետ արտահայտի եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում սա նույնպես ունի իր առավելությունը։ Մենք հասկանում ենք, իշխող կառավարությունը որ տեսակետն է ուզում հրամցնի ժողովրդին։ Այդ պատճառով մենք պետք է աղբյուրները գնահատենք։ Գնահատելու համար մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք 3 փաստերի։ Ծագում ասելով ինչ նկատի ունենք։ Ով է հեղինակը։ Երբ է գրվել։ Որտեղ է գրվել։ Նպատակը, հաջորդ կետը, որին մեծ ուշադրություն պիտի դարձնենք, նպատակն է։ Ինչ նպատակ ունի։ Փորձում է արդարացնել, փորձում է վերլուծել, փորձում է փաստեր ուղղակի ներկայացնել, թե փորձում է պրոպագանդա անել։ Եվ երրորդը, որը կարևոր է, ինքնին բովանդակությունն է։ Բովանդակության մեջ փաստերը ապացուցված են, համեմատականներ տարվել են, երկկողմանի տեսակետներ տրվել են, թե միայն ընդամենը մի տեսակետն է ներկայացված։ Ինչ լեզու է օգտագործված, հատուկ բառեր են օգտագործել ազդելու մեր ենթագիտակցության վրա, թե ընդհանրապես չեզոք լեզվով է գրած այս ամենը։ Ու քանի որ մեզ մնում է ընդամենը 10 րոպեի կարգի, չէ՞ Լիլիթ ջան։ Եվ take home message-ը ամենակարևոր մեսիջը, որ ես ուզում եմ մենք ունենայինք, միգուցե հետո չկարողանանք, որն է, որ մեդիան կարող է ազդել անհատի վարքագծի վրա, որն էլ արդյունքում կարող է ունենալ դրական բացասական հետևանքներ, անհատը ձևավորում է խումբ, խումբը ձևավորում է
հասարակություն եւ հասարակության մեջ ինքնին առանց գիտակցելու մենք գնում ենք բաժանումների, տարաբաժանումների, որի հիմքում ընկած է մեդիան։ Պարզ մի բան, ինչպես է մեդիան մեզ վրա ասում, եղանակին կանխատեսումը լսելով, ավտոմատ մենք փոխում ենք մեր հաջորդ օրվա վարքը։ Էլ չեմ խոսում մյուս բաներից, թե ինչպես մեդիան մեզ վրա կարող է ազդել։ Եվ մի քանի, այստեղ շատ բաներ է պատրաստել դա հետո, ուղղակի ես ձեզ փորձեմ մի քանի աղբյուրների միջոցով մենք սա եղել էր, բոլորը մենք տեսանք մի շարք նյութեր, թե ինչ վերաբերմունք է ցուցադրվում մեկուսացածների վերաբերյալ, բայց միևնույն ժամանակ տեսանյութեր պատտվում, որ Ռուսաստանից եկածները ինչպես էին բողոքում։ Չէ՞։ Հիշում եք, հիմա սրա հասկանալու համար, որ տեսանյութն է ճիշտ, որ տեսանյութն էր ճիշտ ու սխալ չի, այստեղ կար տարբեր տեսակետներ։ Դա նույնպես ինձ մոտ հարց առաջացրեց։ Իհարկե, ինչքանով էր ճիշտ, դեռևս չեմ կարողացել պարզել, մեդիա մասնագետների հետ կարող եմ խոսել, ուղղակի միայն տեսա, որ այս տեսանյութը հրատարակված էր Museum-ում։ Ուրիշ ոչ մի աղբյուրներում այս տեսանյութը ես չտեսա։ Museum-ում, հետևաբար, սկսելու եմ արդեն աղբյուրի ուսումնասիրությունը։ Տեսնեմ աղբյուրը ով է, նպատակը աղբյուրը ում է պատկանում Museum-ը, նպատակը որն էր եղել, ինչու են, հասկանում եք սա, արդեն ոչ թե կուրորեն հավատում են, վայ, այսպես էլ կա, փորձում եմ մյուս անել, հիմա փորձեմ նաև միգուցե չհասցնեմ նաև տեսանյութը պատրաստել էի, ավելի շատ քննարկմանը ժամանակ թողնեմ, նաև տարիներ առաջ ցանկացողներին կարող եմ լինքերը ուղարկել, մի քանի տարի 16 թվականին էր կարծես թե Ժիրար Սեֆիլյանի մասին Սուրանկյունը հրատարակել էր տեսանյութ, կարծես որ ինքը որպես հրամանատար վիրավոր թողել էր զինվորին, ինքը նստել էր ձիու վրա եւ գնացել էր Սուրանկյունով։ Այնուհետև YouTube-ում տեսա մեկ այլ բան, որ իր զինվորը անձամբ ներկայացնում էր, որ դա հնարավոր չէ, որ նախ առաջինը պատերազմի ժամանակ հենց Ժիրայրն էր վիրավորվել, ու արդյունքում տեսա ինչպես կարող է տեսանյութը, եթե ցանկացած որ մեկ արդեն նախապես տրամադրվածություն ունենալ այս անհատի, այն անհատի վերաբերյալ, որոշում կայացնել առանց հաշվի առնելու աղբյուրի ծագում, նպատակ, մեկնաբանություններ։ Նենգափոխ է։ Այո, ներկայացնել այնպիսին, ինչպիսին իրենց պետք է։ Այո, ինչպես իրենք փորձում են, դրա համար միշտ ուշադրություն դարձրեք աղբյուրների, գնահատեք աղբյուրը, նպատակը որն է եւ բովանդակությունը, արդյոք համապատասխանում է իրականությանը, համեմատություններ տարվել են, փաստեր տրվել են, որը անշուշտ կապված է հենց նպատակի հետ, կարևոր որ ինչու է կայանում նպատակը։ Այսքանը ցանկացողներին կարող եմ այնուհետև ուղարկել այդ տվյալ տեսանյութերը, որոնք գտել եմ երկար փնտրտուքից հետո։ Շնորհակալություն, մնացածը կփորձեմ թողնել ուղղակի քննարկումների համար, որովհետև ընդամենը ունենք 4 րոպե։ Այո, Քրիստիան, շնորհակալություն։ Ես էլ քեզ շնորհակալություն հայտնեմ, ասեմ, որ մեր մասնակիցներին մեր այսպես պայմաններից այս բոլոր նյութերը ուղարկենք անպայման, իրենք էլեկտրոնային մեյլերին կստանան։ Մի նոր նորամուծություն ունեն գործընկերներ ջան, որի մասն ուզում եմ ասել, երբ որ դուք այսուհետ կգրանցվեք մեր սեմինարներին, մի վայրկյան սպասեք, այդ Google Doc-ով գրանցվելու ժամանակ ինքը միանգամից ձեզ մուտքի կոդը կուղարկի, որպեսզի մենք ձեզ նորից առանցին մեյլերով չուղարկենք այդ ամբողջը, այլ մեյլային համակարգը օգտագործենք միայն այդ նյութերը ուղարկելու համար, որովհետև արդեն կարծես թե մեզ փակում է այս Gmail հարթակը կամ չգիտեմ ինչ եւ այլն։ Ձեր հարցերը, եթե կան, որքանով էր հետաքրքրում, հիմա ուղղեք Քրիստինեին, եթե չենք հասցնի 3 րոպեվա մեջ ամփոփել, ձեր հարցերը էլի գրեք մեր հարթակում, մենք անմիջապես ուղարկենք, գրավոր կստանանք պատասխանները կամ գուցե էլի մի անգամ հանդիպում կլինի։ Միգուցե կա հարցեր մնացել են, որոնք հետագա զարգացում, հետագա խորը քննարկումներ կարող են ցանկանալ։ Չէ, շատ շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն, շատ հաճելի է ուսանելի է։ Այստեղ շնորհակալությունների շարքը գնում է, չաթում տեսնում ենք, ձեզ ենք շնորհակալ։ Անջա բոլորին մասնակցություն։ Մի բան ասել Քրիստինե ջան։ Այո, սա։
Ես ուզում եի ասել, որ սա մենք նախատեսել ենք ոչ միայն մեր ուսուցիչների, դասավանդողների համար, դուք սա կարող եք կիրառել նաև ձեր աշակերտներին սովորեցնելու համար։ Մեդիագրագիտությունը համարում է 21-րդ դարի կարևոր հմտություն, եւ եթե ձեր երեխաները չգիտեն ինչ է դա, պատկերացեք ինչպիսի հոսանքների տակ կընկնեն, կլինի մշակութային, քաղաքական, սոցիալական եւ այլն։ Շատ եմ խորհուրդ տալիս, մինչև որ պատկան այրերը կփորձեն սա բերել կրթության դաշտ, դուք արդեն կիրառեք։ Առաջատար բոլոր կրթական կառույցները սկսած մանկապարտեզից մեդիագրագիտություն։ Եվ բոլոր ուսուցիչները սա մեծերի համար չէ նախատեսված, ուզում եմ մինչև մանկապարտեզից ամբողջյան։ Ես ինքս արդեն նշեցի, որ ամբողջը ազդում է մեր վարքի փոփոխության վրա, որը տանում է մեր հավատների փոփոխությանը, արդյունքում որը տանում է գործողության։ Ու որի համար մենք պետք է կրենք պատասխանատվություն։ Այո, աշակերտն էլ հետազոտական աշխատանքի ժամանակ պիտի կարողանա ճիշտ օգտվել։ Քրիստինե ջան, նորից ով կուզի խոսել միացեք, էլի խնդրում եմ։ Անջատեմ նորից։ Ինձ թվում է չէ, երեխեք, 1:30 ունենք, հələ խոսենք։ Չէ, նկատի ունեմ ձայնը անջատեք։ Հա, ձայն։ Գործընկերներ ջան, այն նյութը, որ մենք ձեզ կուղարկենք, նաև այդ մոդուլը, հա, որի համահեղինակներից մեկը Քրիստինեն է, շատ ուրախ կլինենք, եթե դուք նյութը կտեսնեք, ինքը լրիվ ուրիշ կառուցվածք ունի, մեր ավանդական դասերը չինք, ավելի շատ հրահանգներ են, առաջադրանքների տիպեր են, ռոլիկներ են եւ այն, շատ ուրախ կլինենք, եթե այդ նյութերը դուք օգտագործեք, ուսումնասիրեք, կիրառեք ու հետո ֆիդբեք կտաք մեզ հետ կկիսվեք ձեր տպավորություններով։ Սեմինարն էլ այդ ոճով փորձեցի անել, աշակերտակենտրոն, այսպես ասած, որ ամբողջ ընթացքում դուք աշխատեցիք, քիչ աշխատանքը մնաց ինձ։ Շնորհակալություն ձեզ։